Բարի օր բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Արցախի հանրայինին։ Հերուստա Լայվ հարցազրույցն է եթերում։ Ապրիլի 8-ին Երևանի Թերլեմեզյան ցուցասրահում համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախի գրասենյակի նախաձեռնությամբ տեղի ունեցել արցախցի լուսանկարիչ Դավիթ Ղահրամանյանի 44-օրյա պատերազմի ընթացքում արված լուսանկարի ցուցահանդեսի բացումը։ Դավիթը վավերացրել է արցախյան վերջին պատերազմի սարսափը, առաջնագծի և թիկունքի պայքարը, պայքարը հանուն կյանքի, ազատության և խաղաղության։ Այսօր զրուցելու ենք լուսանկարիչ Դավիթ Ղահրամանյանի և համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախի գրասենյակի տնօրեն Հերմինե Ավագյանի հետ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Դավիթ, ցուցահանդեսի անմիջապես հաջորդ օրը ծնվեց քո առաջնեկը։ Ամբողջացավ ձեր ընտանիքը։ Արդեն հասցրել ես գրկել նրան։ Ցավոք սրտի ոչ, այո, երեխան ծնվեց ցուցահանդեսից, կարելի ասել ժամեր անց, երբ ցուցահանդեսը ավարտվեց, մոտ ժամ հետո ինձ զանգեցին մեր տնից և ասեցին, որ գնում ենք ծննդատուն, արդեն ժամանակն է։ Եվ ես նույնպես միանգամից շտապեցի Երևանից Ստեփանակերտ, որպեսզի հասցնեմ գոնե այդ պահին, երբ ծնվի, ծննդատան Բաքում լինեմ, բայց փորձում էինք զգույշ վարել ավտոմեքենան և դանդաղ էինք գալիս, ասում էինք ավելի լավ է մի քիչ ուշ հասնենք, բայց ապահով հասնենք։ Այդպես ճանապարհին է, երբ զանգեցին, ասեցին, որ երեխան ծնվել է, ժամը 3-ի կողմերն էր գիշերվա։ Հիմա դեռ դուրս չի գրվել երեխան, կինս և երեխան, դեռ ծննդատանին վաղն են երևի դուրս գրվելու, դրա համար դեռ այդ հաճույքը չեմ զգացել, չեմ գրկել, բայց անհամբեր սպասում եմ վաղվան, որ գրկեմ։ Այ ցուցահանդեսը կայացավ համազգային հայ կրթական և մշակութային միության Արցախի գրասենյակի աջակցությամբ։ Ինչպես կազմակերպեցիք, դժվարությունների հանդիպեցիք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հանրային հեռուստատեսության Արցախի, որ ամեն անգամ համազգայինի գործունեությունը իր ուշադրության առանցքում է պահում ու պարբերաբար անդրադառնում եք մեր ծրագրերին։ Այո, մեր այս տարվա ծրագրերի մեջ Դավիթի ցուցահանդեսն էր ընդգրկված, իսկ գաղափարը ցուցահանդեսի իրականացման, եթե անկեղծ, ապա պատերազմի օրերին է ինձ մոտ ծագել, երբ Դավիթը դնում էր լուսանկարներ, հրապարակում էր և նաև այդ լուսանկարների միջոցով էինք ծանոթանում, թե ինչ է կատարվում Մարտի դաշտում, ինչ է կատարվում Արցախի թիկունքում, այդ ամենը նաև Դավիթը իր լուսանկարների միջոցով հաղորդում էր։ Այդ ժամանակ ես միտք ունեց, գաղափար ծագեց, որ երբ այս պատերազմը ավարտվի, իհարկե համոզված է ինչպես բոլորը, որ հաղթանակով է ավարտվելու պատերազմը, ասում է, երբ որ ավարտվի, կկազմակերպենք հաղթական ցուցահանդես, այսքան կորուստներից հետո, այսքան զրկանքներից հետո Դավիթի ցուցահանդեսով մեր հաղթանակը ցույց կտանք, բայց ցավոք այլ ընթացք ունեցավ պատերազմը, և հետո արդեն ավարտից հետո, չակերտավոր ավարտից հետո նորից համարձակություն ունեցա Դավիթին հանդիպել և առաջարկել, որ համազգայինի միջոցով ցուցահանդես անենք, որովհետև անկախ ամեն ինչից այս լուսանկարները մեծ ասելիք ունեն թե մեզ և թե աշխարհին, որովհետև այս լուսանկարները վավերագրական կարևոր նյութ են հետազոտողների, պատմաբանների, բոլոր նրանց համար, ովքեր հետաքրքրված են, ովքեր ուզում են լուսաբանել, հետազոտել, հետաքննել պատերազմը, կոնֆլիկտները, առհասարակ, բոլորի համար սա կարևոր շատ նյութ է Դավիթը հավաքել, որովհետև 44 օր շարունակ նա եղել է Արցախի տարբեր վայրերում, որտեղ ընթացել են թեժ մարտեր, և միաժամանակ եղել է թիկունքում, և այդ ամենը վավերագրել է իր ֆոտոխցիկի միջոցով։ Եվ որոշեցինք այդ ասելիքը հաղորդել թե մեզ և թե աշխարհին, և այդ ասելիքը հաղորդելը նախ որոշեցինք մեզնից սկսել, և այդ մեզնից սկսելը որոշեցինք Երևանից սկսել։ Ու Երևանում բացվեց ցուցահանդեսը, մինչև այսօր բաց է, մինչ ամսի 18-ը Թերլեմեզյան ցուցասրահում։ Դժվարություններ այդպիսին շատ-շատ պատասխանատու աշխատանք էր, որովհետև նաև մեծ պատասխանատվություն էր զգում, որ Դավիթը ցուցահանդեսի կազմակերպում մեզ է վստահել։ Նախ միասին Դավիթի հետ շատ ցուցասրահներ փնտրեցինք, մինչև հասկանանք, որտեղ ենք անում, և շատ ուզում եմ առիթ օգտվելով Թերլեմեզյան ցուցասրահին ուսումնարանի տնօրինությանը շնորհակալություն հայտնել, որ
առանց որևէ նախապայմանի ուղղակի լսեցին Արցախ անունը եւ ասեցին ցուցասրահը ձեր տրամադրության տակ է։ Բայց ինչպես է անցնում ցուցահանդեսը։ Մարդկանց խոսքը մեծ է։ Այո, ցուցահանդեսի հանդեպ դեռ մինչեւ ցուցահանդեսի օրը բացման օրը, երբ մենք հաղորդեցինք լրատվամիջոցներով, որ տեղի է ունենալու, այդ պահից սկսած հետաքրքրությունը շատ մեծ էր, նամակներ, զանգեր թե Դավիթին, թե ինձ, թե ցուցասրահին, տնօրենությանը, եւ այդ օրն էլ բավականին լրատվամիջոցներ կային, 4 հեռուստատ ընկերություններ, տասնյակ լրատվական տարբեր կայքեր, շատ մեծ էր հետաքրքրությունը։ Հիմնականում երիտասարդներ էին շատ ներկա, արվեստագետներ, ու առ այսօր շարունակվում է հետաքրքրություն ցուցահանդեսի նկատմամբ, նաև Սփյուռքից ունենք զանգեր, այսպես մտածում ենք հաջորդը, ասեմ, որ Արցախից էլ են անդադ զանգում, հետաքրքրվում, երբ է լինելու, Արցախում երբ է լինելու, անշուշտ լինելու է։ Բայց դեռ օր չկա։ Դեռ օր հստակ չենք որոշել, բայց ավարտվի Երևանում, հետո արդեն կհստակեցնենք, երբ ենք Արցախում կազմակերպելու։ Լավ, Դավիթ պատերազմը լուսաբանում էր երկու բևեռներում և լուսանկարում էր առաջնագծում խաղաղության համար մղվող պայքարը և թիկունքում կենաց մահու պայքարը, այ որն էր առավել հեշտ լուսանկարել։ Գիտեք, կարող է մի քիչ տարօրինակ թվա, բայց դիրքերում առաջնագծում ավելի հեշտ էր, քան քաղաքում կամ շրջաններում, որտեղ որ հասցնում էի լինել, որովհետև այստեղ քաղաքում այդ տեսնելով այդ ավերվածությունները, ասենք քաղաքացիներ զոհված կամ վիրավորված, այդ ամենը տեսնելով մի քիչ դժվար էր, հետո քանի որ դու տարիներով ապրում ես այդ քաղաքում, հարազատ են այդ բոլոր վայրերը, որտեղ հրթիրակոծվում են, տեսնելով ինչ որ հիշողություններ հիշելով, դժվար է ստանում այդ ամեն ինչը, իսկ այնտեղ առաջնագծում մի քիչ այլ է ամեն ինչ, որովհետև դու գիտես, որ եկել ես ուրեմն պարապ լինելու տեղ կամ թաքնվելու տեղ, ավելի լավ լուսանկարես, հասցնես մի բան անել, զինվորներին հասցնես ավելի շատ լուսանկարել, ավելի շատ ժպիտներ լուսանկարել, որովհետև եթե ինչ-որ բան կատարվի, կատարվելու է, որովհետև դու արդեն այնպիսի մի վայրում ես, որ կոնկրետ այսպես ապահովագրված չես, և ավելի լավ է գոնե աշխատես, լուսանկարես, այնպես որ ընդհանուր առումով քաղաքում դժվար էր։ Այդ Երևանում շատերը ծանոթացան պատերազմին հենց քո աչքերով առաջին անգամ, այ պետք է շատ զգույշ փոխանցել ասելիք այս պատերազմի վավերագրման, ստացվեց քո կարծիքով։ Այո, կարծում եմ ստացվեց, որովհետև արձագանքները ինչպիսին են։ Գիտեք, ինչքան էլ օրինակ Ստեփանակերտում, Արցախում այդ օրը ապրողները կամ նույնիսկ ովքեր այդ պահին այստեղ չէին, գտնվում էին Երևանում կամ այլ վայրում Հայաստանի տարբեր քաղաքներում, նրանց համար շատ ավելի դժվար էր այդ ամեն ինչը տանել, ապրել այդ ամեն ինչը, որովհետև հենց նրանց ծնված վայրում է կատարվում այդ ամեն ինչը, նրանց տներն են ավերվում, նրանց գյուղերն են թուրքերը մտնում, և իսկ ասենք Երևանում և ընդհանրապես ինչքան հեռու, այնքան նրանց համար մի քիչ, ինչքան էլ հեռուստատեսությամբ նայեն, ինչքան էլ ասենք Facebook-ով տեսնեն, իմանան ինչ է կատարվում, զգալը մի քիչ ուրիշ է, ասենք Արցախում ապրողը ուրիշ ձև է զգում, Հայաստանի Հանրապետության տարածքում ապրողի համար մի քիչ այլ է, բայց ես լուսանկարները անելուց զգացի, որ նրանք լուսանկարները արդեն երբ նրանք նայում են, ես զգացի, որ նրանք էլ զգացին այն նույնը, ինչ որ զգացինք մենք, ինչ որ զգացին այստեղ ապրողները, որովհետև այլ բան է տեսնել հեռախոսով այդ լուսանկարը կամ համակարգիչով տեսնել, էկրանին տեսնել, մի այլ բան է տպագրված, մեծ չափով տպագրված այդ լուսանկարին նայել, մի տեսակ իրականության, որ կարծես հենց աչքիդ առաջ այդ ամեն ինչ կատարվում, այդ հուզմունքներից զգացվում էր, որ նրանք իրոք այդ պահին կարծես նորից վերապրեցին պատերազմը, նորից զգացին այն, ինչ իրականում կատարվել է
այստեղ այդ օրերին։ Իսկ պատերազմի օրերին կային պահեր, երբ չէիր համարձակվում նույնիսկ լուսանկարել։ Այո, կային այդպիսի դեպքեր, օրինակ Կարմիր շուկայում էր մի անգամ զինվորին ինչ-որտեղ հրթերակոծություններ և շտապօգնության մեքենայով զինվորներ բերեցին հոսպիտալի դիմաց, զինվորներից մեկին մեքենայից հանելուց այսպես բռնեցին, որ հանեն, իհարկե սարսափելի բան եմ ասում, բայց մի մասը մնաց ավտոյի մեջ, մի մասը հանեցին, և այդ տեսանոն տեսնելով ես, գիտեք, եթե իմ տեղ մի ուրիշ լիներ, ասենք արտասահմանցի լրագրող լիներ, հաստատ այդ պահին կլուսանկարեր։ Ես չկարողացա լուսանկարել, ձեռքս պարզապես չբարձրացավ լուսանկարել, որովհետև իմ հայրենակիցն էր այնտեղ, ու հետո երբ տեսնում էի այդ ընդհանուր այդ հասարսուր վիճակը, չէի պարզապես քարացած, նայում էի դժվար այդ պահին, իհարկե որպես ընդհանրապես որպես ֆոտոլրագրող ճիշտ այդ պահը լուսանկարելն է հետագայում ցույց տալու համար, թե ինչ էր կատարվում, բայց ես որպես այս հողում ապրող մարդ այդքան տեսնելով չկարողացա, պարզապես ձեռքս չբարձրացավ լուսանկարեմ։ Պատերազմի օրերին քո զենքը քո տեսախցիկներ, այ քո պայքարը որպես արվեստագետի ինչպիսին էր ու հաղթեցիր դու այդ պայքարում։ Կարծում եմ նախ իմ համար այդ պայքարը ավարտված չէ, եւ ընդհանրապես մեզ բոլորիս համար այս պայքարը ավարտված չէ, եւ ոչ, ես դեռ չեմ համարում, որ հաղթել եմ, բայց ես վստահ եմ, որ մի օր կգա այդ օրը։ Այդ ես, միշտ, հա, ասեք, դու միշտ երազում էիր հաղթանակ նկարել, բայց փոխարենը հաղթական ժպիտներ նկարեցիր, ապրող և ապրեցնող ժպիտներ, այդ ապրեցնող ժպիտներից մեկն էլ անմահացած հերոս Կոլյանի Գողոսյանի ժպիտներ, որը դու ում նկարը դու հետո դարձրեցիր քո ցուցահանդեսի գլխավոր նկարը։ Մեր ռեժիսորներին կխնդրեմ էկրանին դնել այդ նկարը, այ ինչպես ես անմահացրել այդ պահը։ Այդ պահը կոնկրետ մարտական գործողությունների ընթացք էր, մարտունու շրջանում հրետանավորները աշխատում էին, ես էլ այսպես իրանց հետևից վազվզելով համ ուզում էի չխանգարեմ նրանց գործին, համ էլ ուզում էի հասցնել կադրեր անել։ Այդ օրը մի քիչ ուրիշ էր, նույնիսկ ես ընդհանուր պլան նկարելու համար մի հատ օբյեկտիվ ունեմ, որ այդ օրը այնպես ստացվեց, քանի որ քաղաքի այլ վայրում է, և իսկ այդ օբյեկտիվը գտնվում էր մեր տեղակայման վայրում, չհասցրեցի վերցնել, զանգեցին, ասեցին գնում ենք դիրքել, այդպես նստեցի ավտոն, գնացի, դրա համար ասեցի գոնե այսօր պորտրետներ անեմ զինվորներին, ժպիտներ այսօր նկարեմ այդ պահին, ու բայց պետք է այնպես անել, որ անդադ վազեմ իրանց հետևից, հասնեմ մոտիկից, կարողանամ կադրերաներ, ու այդպես կանչում էի, ասում եկանք, նեկանք, ինձ նայեք, մի վարկյան ինձ նայեք, այդպես շրջվում նկարվում էին, այդպես ինձ էին նայում, նույնիսկ ոչ թե նկարվում, այլ շրջվում էին, այդպես նայում ու գնում բան։ Գիտեք, այդ օրը համարյա բոլոր լուսանկարները ժպիտով ստացվեցին, բայց Կոլյային, պարզապես Կոլյան առաջինն էր, որ պատերազմը հենց ավարտվեց, առաջինն էր, որ ես իմացա, որ իմ հերոսներից առաջինն էր, որ իմացա, որ զոհվել է, մի քանի օր անց հենց պատերազմից, 2-3 օր անց հեռուստացույցով տեսա, որ նրա մայրը այդ նույն լուսանկարը ձեռքին կանգնած փնտրում է իր որդուն, այո, ու դա արդեն շատ դժվար էր տանել, այդ ժամանակ ինքը գիտեր, թե որդին վիրավոր է, փնտրում էր տարբեր հիվանդանոցներում և ոչ մի տեղ չէր գտնում։ Ընդամենը դրանից 2-3 օր անց նորից էլի պատահական հեռուստացույց նայելուց մեկ էլ արդեն տեսա, որ նրա անունն էլ է ցուցակների մեջ, զոհվածների ցուցակի մեջ նրա անունն էլ կա արդեն, իմացա, որ զոհվել է։ Հետո արդեն երբ անցավ ժամանակ, իմ մեջ ուժ գտա կազմակերպելու ու մտածելու ցուցահանդեսի մասին, Հեմինեի առաջարկից հետո որոշեցի զբաղվել կոնկրետ պաստառի լուսանկարի ընտրությամբ,
Հերմինեի հետ էինք անընդհատ խորհրդակցում, ինչ լուսանկար ընտրել, ինչ որ ավերվածություն լինի, զինվոր լինի, թե ինչ, այդպես եւ եկանք այն եզրակացության, որ պետք է հենց զինվոր լինի ու զինվորի ժպիտ, որովհետեւ այդ կոլայի ժպիտի մեջ իմ համար եւ կարծում եմ բոլորի համար ամփոփված են բոլոր մեր որպես այդպիսին հայի տեսակը, տեսակն է ամփոփված, որովհետեւ այդ օրերը ամեն օր էր այդտեղ, ուր էլ որ գնացել եմ, ամենանեղ պահին զինվորները ժպտում էին ու դա էր նրանց ուժ տալիս, նաև ինձ ուժ տալիս, այո, նաև մեզ ուժ տալիս։ Այ պատերազմի աչքերը ցուցահանդեսը արտ երկրում կտեսնեն։ Ընդհանրապես, գիտեք, այս ցուցահանդեսը այնպիսի ցուցահանդես է ու այնքան ասելիք ունի, որ միայն Արցախով ու Հայաստանով սահմանափակվել, ես կարծում եմ ճիշտ չի, որովհետև այդ ասելիքը պետք է հասցնել աշխարհին։ Եթե մեկը գիրք է գրում, մեկը ֆիլմ է նկարում, մեկը երգ է տեսահոլովակ է նկարում, ապա այդ շարքում այս ցուցահանդեսը գալիս որպես մի օղակ է, որը ևս մեծ ասելիք ունի ներկայացնելու այդ 44 օրերին Արցախում տեղի ունեցածը։ Ու ես շատ կուզեի, որ Սփյուռքի մեր հայրենակիցները իրոք հետաքրքրվեին այս ցուցահանդեսով, և ճիշտ է, արդեն կա հետաքրքրություն, զանգում են տարբեր երկրներից, խոսում են, հնարավորություններն են քննարկում։ Իհարկե մի քանի հանգամանքներ կան դրսի հետ կապված, նախ թագավարակի կորոնայի հանգամանքն է, երբ որ շատ երկրներում արգելված են զանգվածային մասնակցական միջոցառումները, և սա ևս խանգարող հանգամանք է կոնկրետ այդ մասին խոսելու, նյութական խնդիրներ կան տարբեր, բայց ասեմ, որ շատ է հետաքրքրություն դրսի հետ կապած, թե համազգայինի, մեր ընկերների, տարբեր երկրների ներկայացուցիչների կողմից, թե պարզապես Սփյուռքի տարբեր երկրներում ապրող սփյուռքահայերի կողմից անընդհատ նամակներով գրում, հետաքրքրվում են ցուցահանդեսով, ու ես շատ կուզեի, որ անպայման հնարավորություն ունենայինք և դրսում ևս այս ցուցահանդեսը ներկայացնեինք, որովհետև այն ոչ միայն ներկայացնում է մեր պատմության այս կարևոր դրվագը, այլ նաև ցույց է տալիս, թե ովքեր էին մեր թշնամիները, Ադրբեջանը և Թուրքիան, նրանց ձեռագիրը ամբողջությամբ երևում է այս ցուցահանդեսի նկարներում, և այս ցուցահանդեսի միջոցով մենք կարող ենք նաև ցույց տալ, որ իրենց ձեռագիրը երբեք չի փոխվել, ու այս պատերազմի ընթացքում էլ իրենց արյունոտ ձեռագիրը չի փոխվել, և Արցախում իրոք ցեղասպանություն է եղել։ Իսկ հայ կրթական ու մշակութային միության Արցախի գրասենյակը մենակ ցուցահանդեսներ կազմակերպելու աջակցությամբ է զբաղվում, թե էլի ծրագրեր ունեք այլ։ Ընդհանրապես գրասենյակ արդեն 4-րդ տարին է, որ գործում է Արցախում, և բավականին ծրագրեր հասցրել ենք իրականացրել, իհարկե ցուցահանդեսներ ենք արել, բայց ընդհանրապես մշակութային և կրթական է մեր գործունեությունը, հուշ երեկոներ, գրքերի տպագրում, ներկայացումներ, շատ-շատ ծրագրեր ենք արել այս 4 տարիների ընթացքում, և եթե սկզբում մեր գործունեությունը միտված էր Արցախի գլխավորապես սահմանամերձ գյուղերում մշակութային կյանքի աշխուժացմանը, այսպես էինք մենք մեր ուղեծիրը որոշել, արդեն պատերազմից հետո հիմա ամբողջ Արցախն է սահմանամերձ, այն փոքրիկ մասը Արցախից, որ մեզ մնացել է, և այսօր առավել քան երբևէ համազգայինի գործունեությունը, անելիքները շատ են այս փոքրիկ մասում, որ մեզ է մնացել, և շարունակելու ենք իրականացնել տարբեր կրթական ու մշակութային ծրագրեր, ու այս ցուցահանդեսով մեկնարկել է այս տարվա ծրագրերը, բայց նույնիսկ պատերազմի օրերին մեր գրասենյակի գործունեությունը չի դադարել, որովհետև հենց նոյեմբերից արդեն սկսել ենք համազգայինը Արցախի մանուկների կողքին ծրագիրը, ու առ այսօր այս ծրագիրը իրականացվում է մասամբ Հայաստանում, մեծամասամբ Արցախում, ու նպատակը արվեստի միջոցով, արվեստի խմբակների միջոցով արցախցի երեխաներին սատարելը և օգնելն է, ինչպես նաև մեծամասամբ այն ուսուցիչները, այն արվեստագետները, ովքեր դասավանդում են մեր արվեստի խմբակներում, բոլորը հիմնականում բռնազավթված տարածքներից են Արցախի։ Այս ձևով փորձում ենք և երեխաներին օգտակար լինել, և նաև այդ ուսուցիչներին ու արվեստագետներին։
Ai terievas vercin harta vor ies ce im caroc citat, din ce paterasme David Lusana Garumeir, Iergean Cuțun, Ser. Paterasme intați cum Lusana Garețir, Carot, Tsav, Tarapang, ai că caroganas heto, noriți eli ser negatel. Asta e vorba că caroganam, ima parzapes mechici. Ես ինքս իմ մեջ հա լինում են մեկ-մեկ այդպես փոքրիկ առիթներ, որ գնում լուսանկարում եմ, բայց ընդհանուր առումով իմ մեջ դեռ այդ ուժը չեմ գտել կտրվելու այս ամեն ինչից ու զբաղվել, ասենք, այն ինչով զբաղվում էի մինչև պատերազմը, նույնիսկ մեկ-մեկ ինձ գրում են այդ Instagram-յան իմ էջը, քանի որ այդ ինչպես դուք ասացիք, սիրո մասին լուսանկարներ էին, ինչ որ հասանեկան կամ ընտանեկան, ինչ որ ֆոտոշարքեր, ու ասես մի օր հանկարծակի կտրվեց ու պատերազմական լուսանկար հայտնվեց, ու մինչև այսօր այդ թեման են դերի մեջում, գնում են հենց այդ են հարցնում, ասում են, ոնց ես, ոնց ստացվեց էլի, որ այդպես հանկարծակի կտրվեց, ասեցի դե պատերազմն էլ այդպես սկսվեց, հանկարծակի սկսվեց, պարզապես իմ համար, իմ ներսում դեռ այդ պատերազմը չի ավարտվել, ես դեռ այդ անթատ այդ օրերի հետ եմ, դրա համար մի քիչ դժվար է դեռ հոգեպես կտրվել այդ ամեն ինչ ու զբաղվել այն ինչով զբաղվում էի մինչև պատերազմը։ Շնորհակալություն Դավիթ, շնորհակալություն Հերմինե մեզ հյուրընկալվելու համար, թող այսուհետ քո լուսանկարները միմյան երջանիկ պահերի մասին լինեն։ Շնորհակալ ենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հանրայինի եթերը շարունակում է մեր կողքին ապրող հերոսների սխրանքների մասին պատմող տեսաշարը։